Փետրվարի 21-ին Հայաստանի ազգային ագրարային համալսարանում տեղի ունեցավ էլեկտրոնային ուսուցման համակարգչային լսարանի բացման արարողությունը։ Վիվասել MTS-ի հովանավորությամբ ագրարային համալսարանի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնի նախաձեռնությամբ վերանորոգված և 10 համակարգիչներով կահավորված լսարանն ապահոված է լազերային տպիչով, լուսարձակով ապահոված ինտերակտիվ գրատախտակով, վեբ տեսախցիկներով, ինտերնետ հասանելիությամբ։ Այսօր այս լսարանը կահավորվել է նույնպես պարոն Գիրիկյանի հովանավորությամբ, Վիվասել MTS ընկերության, և նվիրում է ագրարային համալսարանին, ուսանողներին, որ իրենց կրթությունը այսօրվա պահանջներին համապատասխան կազմակերպեն և դառնան վաղվա օրվա համար Հայաստանի Հանրապետության համար մասնագետներ, ովքեր իրենց տեղը կգտնեն և կհիշեն նաև այսօրը։ Ցանկացած ոլորտում հիմա Հայաստանում այդպիսի ներդրումը, այդպիսի նվիրատվությունը արժեք ունի, իմաստավորված է։ Իսկ կրթության ոլորտում 1000 անգամ իմաստավորված է և արդարացված, որտև սա ներդրում է վաղվա համար, Հայաստանի վաղվա օրվա համար։ Նոր հնարավորությունները համալսարանին թույլ կտան օնլայն ռեժիմով հեռահոր դասախոսություններ իրականացնել ագրարային համալսարանի մյուս մասնաճյուղերի հետ, իսկ առաջին միացումը տեղի ունեցավ Վանաձորի մասնաճյուղի հետ։ Դասը վարում էր գյուղատնտեսական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Գուրգեն Եղազարյանը։ Մենք անմիջապես կապի մեջ ենք Վանաձորի մասնաճյուղի հնարավորություն ողային կադաստր մասնագիտության 4 կուրսի ուսանողներն են լսարանում նստած, և այսօրվա օրացության պլանով թեման նախատեսված է միջ տնտեսային հողաշինարական հարգզման ժամանակ լուծվող հիմնական տնտիրները և դրանց բովանդակությունը։ Կրթության ճանապարհը երկար ճանապարհ է, կրթության ուշադրություն դարձնելը բավականին կարևոր է, հատկապես այնպիսի միջավայրում, տնտեսությունում, հասարակությունում, որտեղ պետք է և կարիքը կա զարգացմանը, ու դա մենք անպայման անում ենք ու շարունակելու ենք անելու, որտեղ մեզ համար սուրբ առաքելություն է, և ինչպես եթե մենք կախել ենք միշտ ձեզ հետ, մենք միշտ լինելու ենք ձեզ հետ, և մենք ինչ անում ենք ձեզ համար, որտեղ մենք հավատում ենք, որ դա է ճիշտը, այդպես պետք է ուշադրություն դարձնել ուսանողներին, որտեղ հույսը վաղվա հետ կապված ուսանողների վրա է։ Շնորհակալություն։ Ուղեր եւ բավականին լսարանի կարևորությունը դրանով շատ արտահայտվում է, և մենք կարողանում ենք լսարանի միջոցով ուղիղ կապ հաստատել և այստեղից դասախոսություններ բարել Վանաձոր և Ստեփանակեր և Սիսիանի մասնակցությամբ։ Հիմա կտեսնեք անմիջապես միացված է էկրանի Վանաձորի մասնաճյուղում դասախոսությունը, մի փոքր հետո կընտրենք մի փոքր մաս դասախոսության, թե ինչպես կարելի անցկացնել, և գրատախտակ էլեկտրոնային շատ մեծ հնարավորություն է տալիս մեզ ծրագրերի միջոցով դասախոսը մասնավորապես կարողանում է կոնկրետ իր սլայդները ցույց տալ և գրիչի օգնությամբ կոնկրետ նշումներ անել, որը որ արտացոլվում է անմիջապես օնլայն համակարգով հենց Վանաձորի էլի նմանատիպ էլեկտրոնային գրատախտակի վրա։ Հայաստանի ազգային ագրարային համալսարանի ամենամյա ոսկե հասկ մրցանակաբաշխության ժամանակ Վիվասել MTS-ը ճանաչվել է համալսարանի լավագույն գործընկեր կազմակերպություն։ Մրցանակն այսօր Ռաֆ Իրիկյանին հանձնեց Հայաստանի ազգային ագրարային համալսարանի ռեկտոր Արշալույս Թարվերդյանը։ Ուսանողների և մեր աշխատակիցների ներկայությամբ ուզում եմ մեծագույն երախտագիտությամբ և հաճույքով այդ մրցանակը շնորհել ձեզ։